Ես դրա համար եկել եմ ստեղ, որովհետև ինքը եկեղեցու կողքին է։ Ասելիքս հետևյալն է, որ մենք հասարակությունը հայը, ինչու այսօր այս պահին, այս վիճակին ինքը կտրվել է ճշմարտությունից։ Իսկ ո՞րն է ճշմարտությունը։ Ճշմարտությունը դա հետևյալն է, որ հասարակությունը տեղեկացված չի, թե ինչ է ասում Աստված եւ ինչ է կատարվում մեր եկեղեցում, որովհետեւ ես որպես հասարակ մարդ գիտեմ, որ մի տոկոսն է գալի եկեղեցի, այսինքն նրանք չգիտեն ինչ են, ինչ ասում նույնիսկ մեր եկեղեցին։ Բայց մեր եկեղեցին, ի տարբերություն աղանդավորների, որոնք ինչպես են առաջնորդվում, բռնում են մարդկու միտքի թելը ու գցում են իր ետևից։ Ինչ վատ բան անի, կասեն նախկիններն են մեղավոր։ Այսինքն մի ճշմարտությունով մեզ բռնել է ու ուզում է ինչ անի մեզ, տանի դեպի անդունդ։ Ինչ անում է դրա մեջ ժողովուրդը մի լավ բան ուզում են տեսնեն։ Ճիշտ է։ Իրանք նման կերպ են առաջնորդվում։ Մենք պետք է հետևենք ինչ ասում է եկեղեցին, երկու խոսքը մեր բոլոր ժողովրդին բավարար է, որպեսզի ճշմարտությունը հասկանա։ Հետևյալում է այդ երկու խոսքը, որ մենք բոլորս մեղավորներ ենք, ոնց որ Սրբազանն ասում Լենինականի, բայց մի րոպե, կներեք, էլ ավարտեմ, բայց ես որպես հոգևորական ավելի մեղավոր եմ, բայց ես այսքան վատ բան ասած կամ, ինչ որ վատ խորհուրդ տված կամ, կամ ես իմ եկեղեցին տենում եք, փառք Աստծո, մեր եկեղեցիներով երկու տղա իրար չեն պսակում, մի հատ էլ երեխա որդը գրեն։ Փառք Աստծո, եկեք մի չհավաքենք բոլորիս մեղքը ինչ որ մեկի ձեռը տանք, եկեք միավորվենք, գիտակցելով ես համոզված եմ, ազգի 99% ես ճանաչելով հայ ազգին եմ ասում, կհամախմբվի, որտեղ մենք ճշմարտություն ենք ասում։ Աղանդավորներն եկան թուլություն մտցրին մեր հավատքի մեջ, դրա համար են մարդիկ քաշվում ասեն մենք հավատում ենք Աստծուն։ Որ մեկն է նորմալ հավատում Աստծուն, ոչ մեկ, թերի։ Թերի։ Դուք տեղյակ եք Հայաստանում քանի հազար աղանդավոր կա։ Ես տեղյակ եմ նաև, որ Աստված կարող է արթնացնել մարդկությանը։ Եթե մենք ինչ անում ենք ճշմարտության հիման վրա լինի, այո, տեղյակ եմ, քաջ տեղյակ եմ, դրա համար աղանդավորներին եմ մի ցույց անում։ Բայց այնինչ մեր Աստված ասում է հանուն սրբությունների զոհաբերիր նույնիսկ կյանքդ։ Ովքեր են մեղավոր, որ Հայաստանում այդքան հազարավոր աղանդավորներ կան։ Բոլորս։ Ուզում եք նշեմ խի բոլորս, մեղավոր ես։ Այնքան մեղավոր ես, որ ժպիտ եկավ դեմքիդ, այդքան մեղավոր ես։ Եթե բոլորիս մորթենք, կմորթվենք։ Դուք գրոհը եկեղեցի։ Իսկ հայ ազգը, ես իմ թաղով վերցեմ, իմ գյուղով, մասշտաբով, բոլորն էլ սիրում են իրանց երկիրը, տենց տղա չկա չսիրի այ երկիրը։ Մի տրվեք ինչ-որ մի հատ, ես շատ գիտեմ փիլիսոփայական։ Հիմա սատանան այդքան վախենալու չի, ինչքան իր անունը։ Ո՞վ ա նա։ Այս գրոհի կասեցումը դուք ինչպես եք պատկերացնում եկեղեցու դեմ, ինչ ճանապարհով։ Ես ձեզ ասեցի, մարդկանց ճշմարտությունը փոխանցելով, որը կարան յուրաքանչյուրս լինել։